Միացյալ Նահանգները թույլ չտվեց, որ կողմերից որևէ մեկը այդտեղ իրեն պարտված զգա եւ մյուսը հաղթած։ Եւ ինչու եմ ես շատ գնահատում այս փաստաթուղթը, նաեւ որովհետեւ այն չի պարտադրվել կողմերից որևէ մեկին։ Այս փաստաթուղթը բանակցվել է երկկողմ ձևաչափով տևական ժամանակ, 2024 թվականի, եթե չեմ սխալվում, աշնանից գործընթաց է եղել։ Եվ ըստ էության համաձայնեցված պայմանագրի տեքստը ուղղակի ստորագրվել է Վաշինգտոնում, ինչը ինձ համար կրկնակի նշանային կարևորություն ունի, որ հենց Վաշինգտոնը կարող է լինել երաշխավոր խաղաղության, որովհետև այն, ինչ ընդհանրապես կապված է Ռուսաստանի հետ, չի կարող խաղաղություն բերել, որովհետև Ռուսաստանն ու խաղաղությունը անհամատեղելի են։ Համենայն դեպս չի եղել աշխարհում մի որևէ կոնֆլիկտ, որի միջնորդը լիներ Ռուսաստանը եւ այդտեղ խաղաղություն տեղի ունենար։